Համոս Ահյանարդուն, աշնան օրերն են հասել, իջել է ամպեսարին, և հրաժեշտ է ասել կռունկը մեր աշխարին, բարդին էլ չի սոսափում արագելի թևի տակ, դեղին թերթեր են թափում ալվակի մեջ կապուտակ, կարմիր խարույկ է կարծես ձեր դանձենին անտարի, թվում է, թե մոտ վազես, ձեռքով ոտքդ կվառի։ Քամի շատ ես թափառել, պարապ սարապ, թևը կախ, բայց արդեն գործ է ճարել, տեսեք ինչքան է ուրախ։